կոնկրետ 6 կիլոգրամ մետամֆետամին տեսակի թմրամիջոցը սկաների միջոցով էր բացահայտվել, այսինքն նկարը ցույց էր տվել դինամիկի մեջ կասկածելի իր զնությանները ենթարկվել եւ հայտնաբերվել էր այդ խախտումը։ Երկրորդը, եթե չեմ սխալվում, Subotex-ը եւ քրեական այո, քրեական ոստիկանության օպերատիվ ինֆորմացիայի իրացման արդյունքի, այսինքն համագործակցությունը նկարի շղթան ովքեր այդ շղթան, որ ասում եք բացահայտել եք, ովքեր են, ինչ շղթա է, ինչ որ հանցավոր խումբ է հատուկ կազմակերպված, հայեր են թե այլ երկրի քաղաքացիներ ներգրավված, դա տարբեր իրավիճակներ ա լինում, հետո արդեն քնչական գործողությունների արդյունքում մենք օպերատիվ աշխատանքն ենք անում սկզբնական բացահայտման ու գործը փոխանցում ենք քնչականին, արդեն իրենք այդ բոլոր մնացած հանգամանքները պարզում են։ Ի վերջո բաց չդարձավ, ով էր ներդրում փորձարարներ գրել ստացավալ կոկայինը։ Ինչի բաց չդարավ, այսինքն ներմուծվում էր բանան, բանանի արկղերի մեջ հայտնաբերվել էր այն ինչ որ հայտնաբերվել էր։ Ես չեմ ասում ով է ներկրել, դա արդեն քննությունը եւ քրեական վարույթը պետք է բարձր։ Այսինքն չեք ինձ այդ ու հարցով։ Ովը քրեական վարույթը իրականացնում է, ում վարույթում, այսինքն իրենք պետք է պարզաբանեն հանգամանքները, պարզաբանվի կամ չպարզաբանվի։ Պարզաբանական հետքը գրում է, որ հիմա իշխանությունները որոշել են հարկեն հարկերը, խոսքը մասնավորապես եկամտահարկի վերադարձի ժամանակ է, որ հիպոթեքով տուն են վերցնում եւ պետությունը այդ եկամտահարկը հետ է վերադարձնում։ Հիմա հետքը տեղեկություններ ունի, որ դա եւս ուզում եք հարկեր, միջև քաղաքացին վերադարձնել։ Ես տեղյակ չեմ, գիտեմ, որ ֆինանսների նախարարություն դիմել են եւ ֆինանսների նախարարությունը արձագանքել է, այսինքն կարծում եմ դեռ ակտուալ չի, այսինքն հրապարակային։ Այդ մարդուն կա։ Ես տեղեկացված եմ։